Նոր գաղափարներ հայտնի խնդիրների անհավանական թվացող լուծումներ։ Բարի գալուստ գյուտարարների ակումբ։ Գիտնականները ժամանակ առ ժամանակ հավաքվում ու քննարկում են Հայաստանի տնտեսության զարգացման հեռանկարներն ու պատմում իրենց գյուտերի մասին։ Այսօրվա թիվ 1 հարցը գյուղատնտեսությունն է։ Երկրի վարելահողերի 40%-ից ավելին չի մշակվում։ Վարելահողերը, որտեղ կարելի է մշակել ու խոտ արտադրել, գյուղացին չի գնում այդ ուղությամբ, այնպես պատճառը, որ դա թանկ է։ Վարելահող մշակելը թանկ է, գյուղացին նախընտրում է արոտներն օգտագործել։ Միայն թե այս առումով էլ վիճակը լավ չէ։ 1 միլիոն հեկտարի չափ արոտ ունենք, բայց 60%-ից ավելին պիտանի չէ։ Այդ ամբողջ պրոցեսը, որ այսօր գնում է անասնա գլխականակի ավելացման, դա հանգեցնել է վերջին հաշվով արոտների դեգրադացիային, ինչը տեղի ունեցավ գյուղամերձ արոտների հետ։ Այսքանը խնդրի մասին, հիմա լուծումը։ 90-ականներին մեր գիտնականները մեքենա են նախագծել։ Մեքենան մի անցումի ժամանակ շատ համառոտ նկարագրեմ, ճեղքերը բացում, դիսկով սկառակավոր դանակով կտրում է, եւ այդ ճեղքերի մեջ անձրևած ձնհալ ջրերը մտնում են հողի մեջ։ Հետո ճեղքերի միջով կուլտիվատորի թաթիկը փխրեցնում է բույսի արմատային համակարգին մոտ հողն ու պարարտանյութ լցնում։ Ի դեպ, գիտնականը լուծել է նաև էժան ու արդյունավետ պարարտանյութի հարցը։ Մի 8-10 տարի փորձարկել են սա, թե ինչպեսին է ազդեցությունը բույսերի վրա։ Եվ այն, ինչ որ նրանք են գրում, ուղղակի զարմանում եմ, թե ոնց են գյուղնախարարությունում կարդում և ոչ մի ռեակցիա չեն տալիս։ Հում թռչնախպով հողը հարստացնելիս հիմնականում հարստանում է հողի հիվանդության պատմությունը։ Գրանուլյատոր կոչվող մեքենան հում թռչնախպը մինչև 100 աստիճան ջերմությամբ մշակում է, չեզոքանում են վարակներն ու մոլախոտի սերմերը։ Այս առաջարկին էլ չեն արձագանքել, խոյցանը համոզված է վիճակը ձեռնտու է բոլորին։ Թռչնախ ֆաբրիկան առանց հարկային դաշտ մտնելու 70,000-80,000 դրամով թռչնախն է վաճառում։ Բնապահպանության նախարարությունը, որը պիտի հսկի այդ պրոցեսը, ծերևույթին իրեն այնքան էլ չի հետաքրքրում։ Գյուղատնտեսության մեքենայացման գիտահետազոտական ինստիտուտի փոխտնօրենը մեկ անգամ չէ, որ ներկայացրել է գյուտերը, բայց մեկ անգամ համաշխարհային բանկն ու կառավարության ներկայացուցիչի հետ քիչ էր մնում հասնեին համաձայնության։ Մարդը պատրաստ է պայմաններ ստեղծել, տրակտորից տրամադրել, շեն, կարոտ եւ այլն, ծրագիրը պահանջում է, թե $6,000 էլ պետք է տաս, որ նա մենք թույլ տանք այդ մեքենան այդտեղ աշխատի։ Գյուղատնտեսության նախարարությունից փորձեցինք պարզաբանում ստանալ։ Օրն ասացին, աշխատանքային չէ, ոչինչով օգնել չեն կարող։ Ինչու գիտնականը չի դիմում մասնավոր հատվածին։ Գյուղացին փող չունի, ասում է, աչքը սուբսիդավորման վրա է։ Հիմա եթե գյուղացին մտնի մաս ասում է, «Տես ինչքան լավ բան է, նա դժվարությամբ է նայում, կամ ասում է, դե լավ, դու հենց այնպես կօգտագործեմ»։ Այսինքն նա չի ուզում դրա վրա գումար դնի։ Իրենց ակումբակցին լսելով, մյուս գիտնականները խորհուրդ են տալիս բիզնեսմենների հետ գործակցել։ Հիմա գյուտարերը փնտրում են խելացի հարուստների, որոնք կցանկանան փող ներդնել նոր ու ավելի արդյունավետ տեխնոլոգիայով աշխատելու համար։ Պաթև Դանիելյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։